Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Մենք քարոզարշավը այսօր շարունակում ենք Ստեփանավան քաղաքում։ Շատ ջերմ ընդունելության ենք արժանացել իմ համերկրացիների կողմից, ինչի համար շատ շնորհակալ եմ, սիրելի ստեփանավանցիներ։ Խնդրում եմ ծափահարել ստեփանավանցիներին։ Այսօր ողջ օրվա ընթացքում տարբեր ժամերի կլինենք Ստեփանավանի տարբեր թաղամասերում, բայց մի բանի մասին եմ ուզում խոսել։ Այսօր երեկոյան, երբ ծանոթանում էի լրահոսին, պարզվեց ինչ-որ բարոյականության դասեր են ուղղել ինձ, թե ինչպիսին պիտի լինի գյուղի տղան։ Նախ կարող եմ ասել, որ գյուղի տղան չի կարող լինել բանսարկու։ Գյուղի տղան չի կարող մանր խուլիգանություն անի։ Իսկ ձեր երեկվա արածը մանր, ճղճիմ խուլիգանություն էր։ Դա էժան վարքագիծ է, եթե այդ էժան վարքագիծը շարունակվեց, մենք շարունակելու ենք տրորելով անցնել ձեր վրայով։ Լավ եղեք, սիրում եմ բոլորին։